Բարև ձեզ։ Տեր հայր, 3-ին է հանդիպումը։ Այո։ Դուք մեզ ներեցեք, դուք ուղիղ 3-ին եկաք, այսինքն դուք որոշել եք այն գլխից ուշանալ։ Տեսեք, սիրելիներ, ես եկել եմ կարգապահական հանձնախմբի հետ հանդիպելու, քանի որ հրավեր է եղել, ես իմ հրավերը իմ ինձ ուղարկված հրավերը տեղադրել եմ իմ ֆեյսբուքյան էջում, ինչի համար, որպեսզի հանրությանը հայտնի լինի ամեն մի գործողություն, որ կատարվում է իմ անձի շուրջ, քանի ես հայ առաքելական եկեղեցում ծառայող քահանա եմ եւ իմ ծառայությունը հասարակության համար է, ժողովրդի համար է, ուստի ես կուզեմ, որ ինձ հետ կապված որևէ հարց, որ կարևոր նշանակություն ունի, հանրությանը, մարդկությանը, քրիստոնեությանը, քրիստոնյաներին հայտնի լինի։ Ուստի ես հիմա եկել եմ հանդիպելու կարգապահական հանձնախմբի հետ, Հնարավոր է ձեզ եւս կարգալույծ անեն, այդպիսի մտավախություն ունեք։ Տեսեք, սիրելիներ, բայց եթե հանձնախմբում լինեն մարդիկ, որոնց իսկ անձը, կերպարը, իրենց գործողությունները, իրենց մասին վերջին ժամանակներում համացանցում տարածված ինֆորմացիաները եւ այլն շոկի են ենթարկել հանրությանը, ապա ես այդ մարդկանց հետ թե իմ անձնական, թե իմ ծառայական, թե քրիստոնեական, թե բարոյական որևէ հարցեր քննարկելու Այսինքն դուք չեք քննարկելու, ներեցեք, չեք մասնակցելու քննարկմանը, բայց դուք եկել եք, բայց դուք Ես եկել եմ, ներեցեք, Մասին է խոսքը, ներողություն, ում մասին է խոսքը, ներեցեք, ես եկել եմ հանձնախմբի հետ հանդիպելու, ես կգնամ, կմտնեմ ներս, կտեսնեմ ովքեր են եկել ինձ քննելու եւ իմ որոշումը կտամ։ Դուք չգիտեք հանձնախմբի կազմը, չգիտեք ովքեր են։ Ներեցեք, կազմը մայր աթոռի էջում դրված է, 5 հոգանոց կազմ է հստակ։ Մնացած հարցերը դուք գալուց Դուք ձեր ծառայության վայրը ինքնակամ չեք լքել, դուք երբևէ Հաղարծինի վանքում Ես ծառայել եք։ երբեք իմ ծառայության վայրը, երբեք իմ ծառայության վայրը ինքնակամ չեմ լքել։ Այսինքն դուք եղել եք Հաղարծինի վանքում։ Ապա տեղեկատվություն է, դրա մասին ավելի ուշ ես կարող եմ հայտնել, թե ով որտեղ է ստում։ Դուք ծառայել եք, այսինքն Դուրս գալուց հետո, սիրելիներ, կներեք։ Կաթողիկոսը պետք է հեռանա։ Դուրս գալուց հետո կներեք։ Հանդիպմանը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։